շատ միապաղաղոր էր այն աստիճանի, որ լրագրողներով չգիտեինք, թե այդ օրը, այսպես ասած, ինչ ենք տալու, հա, մեր մասնագիտական լեզվով։ Տրանսֆերներ են, այդպես են ասում։ Նիստերի դահլիճի առջևի դռների շատ ուժեղ դխկոց լսվեց, դրանք բացվեցին և գորգորոցներ սկզբում, ոչ ոք ես անձամբ չէի հասկանում, ինչ է կատարվում սրանք, ովքեր են։ Երևի տենց 5-ից 15-ի մոտերներ, առաջինը ներս մտավ, այն ժամանակ չէ իմանում, ով ինչ էր, հետո է իմանալով, Կարեն Հունանյանը, Նայր Հունանյանը, եղբայրը, միանգամից թեքվեց դեպի Վազգեն Սարգսյանի կողմը, ասաց, էսա, որ վախենում էիք, ու ասել նու իր այդ բաճկոնի տակից բարձրացրեց զենքը։ Ես միայն մեկին եմ տեսել, որը որ այդ կողքից առաջի դռնից ներս մտավ, երկար սեռը այդպես ոշտիկնացավ, և ուրեմն ուղեց ավտոմատը այդ թևի վրա, որտեղ որ կառավարությունն էր Վազգեն Սարգսյանը նստած և կրակահերթ։ Հետո դրանց հետո, որ մի քանի անգամ հարվածեց ավտոմատով, նոր հասկացա, թե ինչ է կատարվում։ Այդ պահին մտավ եղբայրը, Նայիրի Ունանյանը։ Պատմելս երևի ես սենց հանգիստ պատմեմ, բայց դա րոպեներ էր։ Երևի 2 րոպե, մի րոպե կամ 3 րոպե, որտեղ հնարավոր չէ այդ ժամանակը ճշգրիտ ասել։ Մտավ ու գոռաց հայոյա խառը, պարկեք ու բացեցին այդ կրակահերթը։ Եվ հետևից եւ դիմացից։ Ծծեցիք այս ժողովրդի արյունը, այս ժողովրդին ընտրություն չթողեցիք։ Սրանք այն ամենամեղն էին իրենց այն խոսքերից, որ հնչում էին դահլիճում։ Եվ միայն այդ կրակոցների հիմնական ավարտից հետո չնայած էլ իվեք մեկ կրակում էին, մեզ ասացին, որ կենդանի մնացածները թող վեր կենան ու նստեն իրենց հացորները։ Նստելուց հետո նոր տեսա, թե ինչ ուրեմն ողբերգություն է կատարվել։ Սիրելի հայրենակիցներ, ձեր անունը ծծողների հետ այնտեղ հատկացրել է բոլորը դեպի ազգային ժողով, բոլորը դեպի ազգային ժողով, և մենք կհաղթենք, և մենք պորտիկի ծնունդերը մեր անունը չեն ծծի, 10 տարի մեր անունը ծծեցին, ուղիղ 10 տարի, մեզ սա հարստությունը թալանեցին մեր ամբողջ, հերիքելա բոլ եղավ, Սապկած նրապես բոլոր շների, բոլորը դեպյանցների շողով։ Միապիտի կոյի հետ ասա, եթե եթե չմինած, նայիրին հերոտ կանութի։ Հազոն աշատում է։ Չէ։ 17-20 լրագրողներից մեկը, երբ մի քիչ կրակոցները հանդարտվեցին, Ռեսպուբլիկա Արմենիայի թղթակցուհին Գոհարը Սարգսյան բղավեց. Նայիրի, Նայիրի, դե լրագրողները ճանաչում էին, արդեն ճանաչել էինք, որ Նայիրի Հունանյանն է։ Ինչ-որ ըմբոստություն առաջացավ, ես ոտքի կանգնեցի, նույնիսկ ինձ թվացել է, որ կրակոցները ավարտվել են, հետո ձայնագրություն են ինձ տվել լսել, ունին Ռոզան Խաչատրյանը, որ ես ոտք եմ կանգնել կրակոցների ժամանակ։ Եվ ասել եմ, ես չգիտեմ ինչի համար ես ամենը, լրագրողներին բաց թող, ասում եմ, շատ երիտասարդ աղջիկներ կային մեզ հետ, որոնք սարսափելի վախենում էին։ Դուրս եկավ ինքը նույնպես միջանցք, Աննա Իսրայելյանը առավոտ օրաթերթի, միակն էր, որ հենց այդ ժամանակ հարցազրույց շատ կարճ դիկտաֆոնը պահած անցկացրեց, ես Աննայի հետևում կանգնած էի։ Ինքը ինձ կանգնացրեց, ասեց, Աննա, ժողովրդին դեպի շենք, այդ հաս դրական տվեց էլի, բոլորին դեպի շենք։ Բայց ինչի համար, Նայիրի։ Աննա, սրանց, ես ոչ թե սենց պիսպան էի, պտի մորդեիք, ես ժողովրդի արյունը 10 տարի ծծեցին, ես երկիրը կործանեցին, բան չի մնացել, 2 շենք ա մնացել, ես կվերացնեն, կպրծնի, ցավը տանեմ, ես ինչ կանեմ։ Բայց Վազգենի սպանելով… Վազգենը ամենը տականքներ ես ազգի, 5 տարի չթողեց ընտրություն լինի, 5 տարի… Բայց ինչի հիմա… Որովհետև հիմա եմ ճարել ես քաք, շուտ ճարել ես 92 թվին Լևոնի շան նման սատկս։ Շուտ արեք, դուսեք եք ու ամբողջ ժողովրդին դեպի շենք, ով չի թողի։ Հետո երբ ուրեմն պատգրապներ բերեցին, որոշեցին, որ այդ դիակները պետք է տեղափոխել են
մասում, որտեղ որ ժուրնալիստներն են նստած, գիտեք են հարթակի մասում, երեք դիակներ տեղափոխեցին այնտեղ, այդտեղ նոր ես նկատեցի, թե ինչպես էր աղավաղված Կարենցիրովիչի դեմքը, ստեղության գրակարարդ նրա դեմքին էր, ուղված Բախշյանը մահացած էր, Վազգեն Սարգսյանին նույնպես տեղափոխեցին այդտեղ։ Ինձ տեսա, ասեց, ահա, պարոն Հարությունյան, դուք էլ եք այստեղ։ Եղբայրը մոտեցավ, այս բանը պիստոլը ձեռքին ու պահեց ճակատիս, ու իհարկե ագրոնորդ բանը շատ ասեց, բայց մոտավորապես հետևյալով չէի գնում, որ այսօր քո վերջի օրն է։ Ու բանը կորոքը քաշեց, ճիշտն ասած, համարյա թե ոնց որ ես հաշտվել այդ մտքի հետ։ Եվ այդ պահին եղբայրը գործեց գոռաց, բա Կարեն, Կարեն, սնայպերները։ Ու նա ինձ թողած գնաց սկսեց կրակել վերևում, ինչ որ շարժում էին նկատել։ Պարոն Ակոյան, ես մենք միշտ ասում ենք, որ մի օր կանտեղել Հայաստանի առաջ ես էլ հարցնող ես եք։ Հիմա որ է եկել, որ է եկել, որ հարցնենք ես էլ կանեղ շոտ մեր յոտ։ Իրենք պահանջում էին, որպիսի զենք բերող մարդիկ հեռանան անգամ միջանցքներից։ Հաստավոր եթե ներս են մտես, դես ապար չի մնա։ Զգուշացրատի դարձալով մտած է բոլորը գնդակարվել է։ Ես Նարի Հունանյանի հետ հեռախոսով եմ հարցազրույց վարել, զանգել եմ ազգային ժողովի նիստերի դահլիճ դեպքից հետո և հեռախոսը փոխանցել են իրեն, համաձայնվել է և պատասխանել է իմ հարցերին։ ԱՄՊ+-ի հետ հեռախոսազրույցում Նարի Հունանյանն ասում է. Մեր կատարած քայլի դրդապատճառը մեր ժողովրդի դժվար վիճակն է։ Մեր առարկի մեջ որևէ ահաբեկչական բան չեմ տեսնում և ոչ մեկի մտքում նման բան չի եղել։ Հետո սկսեցին պահանջել անվտանգության ծառայության պետին Սերժին Սարգսյան, պահանջել Սուրենին, ներքին գործերի նախարար։ Ու երբ որ ես քերն եկավ, ձեռքը խփեց, այսինքն խփեց այն ու կողքս կանգնած, ես ցած կանգնած Սուրենին տեսնում էի։ Ուր է Սուրեն Աբրամյանը, հասկացա ինքը չի ճանաչում, ես հասկացա, որ շատերը չեն ճանաչում Սուրեն Աբրամյանին։ Հասկանում ես, արդեն դեմնակ իմ ասածը, իմ ջալես նաև Կարեն Շահյանը Կարամանուկյան դպնդեց, որ նրանք էստեղ չեն, թե էստեղ լինում է, պաստեղ նստած կլինեն։ Իր պահվածքից անկանոն խոսալուց բանից ես հասկացա, որ ինքը արդեն ոնց որ չի տիրապետում իրա, ինչ որ սկզբնական ինչ-որ գործողություն ա կատարել, եթե հետագան չի իմանում, ես ձեռքերս բարձրացեցի վերև ու գնացի առաջ։ Հարգելի գործընկերներ, ներկա իրավիճակից ելնելով բոլորիս առաջնահերթ խնդրում եմ սառնասրտություն ցուցաբերել ներկայիս իրավիճակին։ կարող այս բոլորը ղեկավարի ներկա իրավիճակից ելնելով, ես դա ինչպես ոչ եմ անում, ներկայիս իրավիճակին հնազանդվել, ժողովրդի նույնը խառնաշփոթություն հայրենիքում չստեղծել, որովհետև սա ինչ լավով թե վատով սա թող ժողովուրդը գնահատական տա, բոլորը տեսնող ժողովրդից ընտրած եք, ամենակարևորը խնդրում եմ սառնասրտություն և հնազանդվել ներկա իրավիճակին։ Ինձ ասեց, կարող ես լրագրողների ներս բերել, ես ասի, եթե դուք վստահում եք, ինձ դուրս գալ, ես կբերեմ։ Ես խնդրում եմ, որ ոչ մի բան չլինի, մինչև լինեն խաղաղ պայմանավորվածություն կողմի հետ, ով կլինի Փարքասու պրեսան կա կներկայանա կարտահայտվի։ Եթե մի ժուրնալիստ կա, մի բան կա, հետս կարող ա գա։ Ո՞վ կա։ Արման գնա դու։ Բալեմ ենք եկան։ Բալեմ ենք եկան։ Ո՞վ կա ստագից ենք։ Պարոնակ պատգամավորներ, եթե կարելի հրավորներին դուրս բերեք շտաբակտություն, մեքենաները կանգնած են։ Միրոբե, բոլորը տեղերում ուշադրություն, հարգելներս հանգիստ, բրիսկներին լեկսեր ենք առնում, վիրավորներին կազմակերպում ենք տեղափոխում, բոլորը տեղերում հանգիստ նստեք, միրոբե հիմա տեսնեք ինչ է կատարվել։ Ովքեր չկրակեք։ Thank you.
Ինչ պայմանով պատգամավորներին բաց թողնեք։ Ես պատգամավորներին բաց թողնելու հարց չունեմ։ Քոչարյան Ռոբերտը գա, նախագահը։ Նա չի գա։ Իսկ եթե չգա։ Եթե չգա, մենք առանց իրա ստիպած կլինենք, որոշել ես ազգի ճակատագիրը։ Չգա, ես մեծ հաճույքով գնամ իրա հետ։ Երկրորդ պայմանը, եթե Ռոբերտ Քոչարյանը այս պայն չի ուզում միասնաբար այս ազգի ճակատագիրը որոշի, ուրեմն հայ ժողովուրդը պիտի գնա Ռոբերտ Քոչարյանից պահանջի, ինքը ինչ նախագահ է մեզ համար։ Գալիս է այստեղ, միասնաբար ոչ մեկ իր անձին վտանգ չի սպառնում, միասնաբար բոլորի հետ միասին որոշենք մեր երկրի ապագան։ Կամ թեկուզ ալիքը թող գա սկզբից։ Հալո։ Ոչնական, ամենահավաքը դուք եք, ճիշտ է։ Ես քեզ եմ խնդրում եմ բարձրացնել այդ տղան։ Բարձրացնել ազգային ժողովը։ Ազգային ժողովը։ Ես չեմ եկեմ ջեմիա։ Ինքան տրոֆու, ինքան բացի։ Բարե դու գործոնս բան։ Կարանք մենք գնանք։ Մենք կարող գնանք։ Եկեք։ Հակ, գնացինք։ Այրի հունանեն երկրի նախագահի հետ հանդիպումը, դա գաղտնի եղավ, ոչ ոք չիմացավ, ինչ են իրենք խոսել։ Որ ուրեմն նրանք, պաստորին ես էսպես եմ համարում, որ իրենց ասացը հետևյալն եղել, նրանք ուրեմն խաղաղակերպով հանձնվում են, իրենց ուրեմն ոչ մի բան էլ չի սպառնում կյանքին և ուրեմն վաստաբաններով և այն, սա է եղել պայմանը վերջի վերջո։ Ժողովրդին այս հարցերը ուզում եմ։ Առաջինը, ինչու նախագահ չդիմեց ժողովրդին, որովհետև իմ անձնական շփումների ժամանակ անընդհատ այս հարցադրումը հնչում էր։ Անկեղծ պետք է ասեմ, որ առաջի երեք օրվա ընթացքում դա ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէր անել։ Ես ամբողջ գիշերը զբաղվում էի այդ պատանդների ազատման և ընդհանրապես այդ դեպքի վայրում էի և զբաղվում էի այդ օպերացիայի ընդհանուր կոորդինացիայով։ Մյուս օրը, իհարկե գիշերը չքնելով, շատ ակտիվ աշխատանք էր գնում քաղաքական ուժերի, տարբեր կուսակցությունների, բանակի հետ, որտեղ վիճակը շատ միարթացված էր և պետք էր ամեն ինչ անել, որ այս վիճակը, այս վիճակից ելնելով որևէ այլ զարգացումներ տեղի չունենան և ես միայն պաստորեն օրինական պաշտոնյան էի երկրում և ամբողջ ծանրաբեռնվածությունը իմ ուսերի վրա էր։ Նույնիսկ ասեմ, որ մեր շենքում կամերաները արդեն տեղադրված էին հատուկ իմ դիմումը ձայնագրելու համար, բայց երկրորդ թե երրորդ օրը ես ազատվել եմ ընդամենը գիշերը մեկին և հայտնաբերել, որ անթրաշ եմ, որ վիճակս վիճակ չի։ Ուրեմն գնահատականները, գիտեք, տարբեր են լինելու, անպայման լինելու են, բայց մեկ դեպքում, եթե պարզվի, որ սա այլ պետությունների, հետախուզական ինչ-որ ծառայությունների, հատուկ ծառայությունների գործներ, ապա իհարկե ուղղակի պատասխանատվություն պետք է գրի մեր անվտանգության նախարարությունը, որը պետք է կանխեր, որը պետք է իր գործիքներով պետք է իրազեկ լիներ նման հնարավոր քայլերի վերաբերյալ և կանխեր։
Եթե պարզվի, որ դե Հայաստանում ձևավորված ինչ որ կազմակերպված ուժ էր, ճյուղավորված իր կառույցներով, ապա եւ ազգային անվտանգության մարմինները եւ ներքին գործերը, այո, պետք է այստեղ նաեւ պատասխանատվություն կրեն, քանի որ ճյուղավորված ցանցի, մեծ ցանցի դեպքում հայտնաբերելը եւ կասեցնելը շատ ավելի, այսպես ասենք, շատ ավելի հավանական պետք է լիներ։ Եթե պարզվի, որ սա ուղղակի մի խումբ մարդիկ են, կապված իրար հետ ընտանեկան կապերով, մանկական ընկերությամբ, ուրեմն սա մի բավական սահմանափակ, նաև իրենց շփումներով մի խումբ մարդիկ են, որոնց հրահրել է մեկը, սա մեկ ուրիշ իրավիճակ է։ Եթե պարզվի, որ հրահրող էր չի եղել ըստ էությամբ, սա լրիվ ուրիշ իրավիճակ է։ Կարելի ամեն ինչին կասկածով նայել։ Ես էլ բազմաթիվ, այսպես ասեմ, կասկածներ ունեմ մի շարք հարցերի վերաբերյալ։ Բայց կան փաստեր։ Ահաբեկչությունը կատարող անձինք ձերբակալված են լրիվությամբ, կոնկրետ կատարողները։ Եվ կա մի շրջանակ, որոնք մասնակցել են, օգնել են կամ ուղղակի կամ անուղղակի զենք ձեռք բերելու ինչ-որ գումարներով եւ այլ եւ այլ։ Մոտ 10 թե 11 մարդ ձերբակալված են։ Եվ չբացահայտել այդ գործը ուղղակի հնարավոր չի։ Ուղղակի ես չեմ տեսնում, ոնց չպետք է բացահայտի այդ գործը, քանի որ մարդիկ ձերբակալված են, կատարողները ձերբակալված են, քանի որ ապացույցները կան, սա բացեր արված ամեն ինչ, եւ եթե դուք ուղղակի փորձեք շփվել քննչական մարմինների հետ, մարդկանց հետ, որոնք քննության, դա քննության հետ որևէ կապ ունեին, ապա ես կասեմ, որ նույնիսկ, այսպես ասենք, գյուղի, այսպես հիմա մենք չունենք, բայց ուչաստկովին այս գործը ի վիճակի է վճռականության դեպքում, ցանկության դեպքում բացել։ Անհապաղ ապահովել բնականոն պայմաններ հոկտեմբերի 27-ի պետական հեղաշրջման փորձի քննությունը վարող պետական մարմնի գործնեության համար։ Անհապաղ զբաղեցված պաշտոնից ազատել նախագահի աշխատակազմի ղեկավար, անվտանգության խորհրդի քարտուղար պարոն Սերժ Սարգսյանին, թե մեզ թե դեմրչյանների ընտանիքին անհրաժեշտ է իմանալ իրական թշնամուն, իրական հանձնարարությունը տվողին, եւ մենք համոզված ենք, որ զինվորական դատախազությունը որևէ կասկածի տեղի այսօր չի տվել։ Կան թույլատրելի ենք իրոք համարում հասարակական կարծիքի ապակով որոշումը եւ քնչական խմբի առաջ խոչընդոտներ ստեղծելը։ Առնվազն ամիսներ շարունակ նա աչուձախ ասել է, որ մտնելու եմ, սենց եմ անելու եւ այլն, եսիմինչ ընդ որում որոշ դեպքերում անգամ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների մոտ է այդ մտադրությունները բարձրաձայնել, եւ նրանցից գոնե մեկը ըստ իր ցուցմունքի նաեւ զեկուցել էր այդ մասին, որ ահա այսպիսի պլաններ ունի։ Նախաքննության ընթացքին ես անցամ, հետեւել եմ անցամ, եւ գիտեմ այնտեղ ինչքան ապացույցներ ու հիմքեր կան կազմակերպիչի մասով, կադարողներու, որ մեր կալանավորվածները, հատկապես տեռորիստական ակտ իրականացնողները այդ կամ այն պաշտոնատար անձի քաղաքական գործիչի վերաբերյալ ցուցմունքներ տվել են, դա փաստ է։ Իսկ թե ում կներեք, չեմ կարող ասել։ Ինչպես ստացվեց, որ մարդասպանը, Հաբեկիչը պետության հիմնական օղակ մտնելով սպանում է վարչապետին, ազգային ժողովի նախագահին, կառավարության անդամների, պատգամավորների, որից հետո հանդիպում է նախագահի հետ, եւ այդ հանդիպումը չի վերահսկվում, չի գաղտնալսվում, չի նկարահանվում։ Այդ տղաները ներս էին մտել անցաթղթով։ Մտել էին Դեմիրճյան փողոցից։ Հոկտեմբերի 27-ի ոչնչագործությունից շաբաթներ առաջ, այս պահին օրը չեմ հիշում, բայց կարծեմ, թե հոկտեմբերի 20-ի մասին է խոսքը, Հայաստանում տեղի ունենում անվտանգության խորհրդի նիստ, եւ ինչպես այդ ժամանակվա պաշտոնական փաստերն են վկայում, այդ նիստին հրավիրվում են Հայաստանի Հանրապետության վարչապետի Վազգեն Սարգսյանը եւ ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմրճյանը։ Իհարկե հոկտեմբերի 27-ից հետո բավականին ուշագրավ հարցազրույց տվեց Կարեն Դեմրճյանի վարորդը,
ով նշել էր, որ Կարեն Դեմրճյանը անվտանգության խորհրդի նիստից դուրս էր եկել զայրացած և անտրամադրիր, և ընդամենը մի բառ էր, երբ մեկ նախադասություն էր ասել, որ երբ վարորդը փորձել էր հետաքրքրվել Կարեն Դեմրճյանի տրամադրության անկմամբ, Կարեն Դեմրճյանը բառացիորեն ասել էր, որ Ղարաբաղը հանձնվում է։ Աշոտ Սարգսյան հանդես եկել ու ասում է, որ ես համոզված եմ, որ զենքերը, այո, զենքերը մտցրել են ազգային ժողով մինչև այդ։ Քրեական գործում կան բազմաթիվ լրագրողներ, որոնք հիմնավորել են, որ իրենք տեսել են ոչռագործին, առանց երկար այդ անձրևանոցի այդ նշանակում է չէր կարող զենքը դրա տակ թաքնված լիներ։ Երբ դատարանում տրվածությունների արդյունքում պարզ էր դարձել, որ այնուամենայնիվ որոշակի հակասություններ կան դատարանում տրվածությունների և կադրերում դիտվող տեսանյութերի միջև, Տիգրան Նաղդալյանը իրավունք թերթում բավականային սկանդալային հայտարարություն էր արել։ Երբ հարց էին տվել տեսանյութի մասին, նա ասել էր բառացիորեն հետևյալը. «Ես չգիտեմ ինչ են նայում դատարանում, ես գիտեմ այն, ինչ կա տեսանյութում և ունեմ այդ տեսանյութ»։ Այսինքն գրեթե հասկացնել էր տվել, որ իր մոտ կա բնօրինակը։ Մի բան ակնհայտ է, որ Տիգրան Նաղդալյանը իր հետ տարավ գերեզման տարավ բազում գաղտնիքներ, որոնք էականային հոկտեմբերի 27-ի և ընդհանրապես Նաիրի Հունանյանի խմբի և նրա պատվիրատուների կապի մասով։ Ինչի վերջի խոսքի իրավունքի ժամանակ նույն ոչռագործին ամբողջությամբ վերջի խոսքը ասելու հնարավորությունը չեն տալիս ու դատավարությունը կանգնեցնում են։ Միևնույն է, չէ, արդեն որոշված էր, որ ծմա է, թողեք թող ասեր։ Հենց իմացավ ՑՄՀ-ը խոսելու բանը բացվեց ու այստեղ փակեցին խոսելու հնարավորությունը։ Այսինքն այս կարգի բազմաթիվ բաներ կան։ Բժշկների խումբը, այդ թվում և Բուժքույրը, ովքեր առաջին օգնություն էին տրամադրել ուրեմն դահլիճում վիրավորներին, նկատել էին երկրորդ շղթա։ Այսպիսի ինֆորմացիայից հետո ես պատահականություն չեմ համարում, որ այդ բժիշկները շատ տարօրինակ հանգամանքներում ուղղակի անբացատրելի մահ են ունենում բժշկուհին, ով տեսագրված են իր ուրեմն հարցակնության ընթացքում պատմում է այդ մասին, թե ինչպես լսեցին երկրորդ ձայներ, երբ փորձել էին պարզել, այսպես ասած, չեքփոինթ կոչվածը, երբ փորձել էր պարզել, թե ովքեր են, ուրեմն Նաիրին և իր խումբը ներսից պատասխանել էին, մերոնք են։ Այսինքն նրանք իհարկե դեմքեր չէին տեսել, բայց տեսել էին երկրորդ շղթա դահլիճից դուրս, որը վերահսկում է իրավիճակը։ Եվ ահա տարօրինակ հանգամանքներում և առեղծվածային հանգամանքներում կյանքից հեռանում է այդ բժշկուհին։ Իհարկե այս շղթայի մեջ թերևս սկանդալային էր Տիգրան Նաղդալյանի սպանությունը։ Ի վերջո Նաիրի Հունանյանը հենց դահլիճից զանգահարել էր Հանրային հեռուստաընկերություն, պահանջելով Տիգրան Նաղդալյանին, Տիգրան Նազարյանին։ Վերջնաշով նրանց ինչ-որ մեկը ոգեշնչել էր, որ դա իրոք հայրնասեր գործ, հայրնանվեր գործ։ Իսկական ամբիցիաներ ունեցող մարդ էր, բայց այ թե այդ ամբիցիաները օգտագործվեցին, թե դա ինքնագործունեություն էր, ես այստեղ բազմակետեր կթողեմ։ Նաիրի Հունանյանի մասին հայտնի էր, որ 100 անգամ նույն ուրեմն տեսաժապավենը դիտել է, որովհետև նա իրեն նույնացել է Սասունցի Դավթի հետ, նույնացել է այլ ուրեմն տիտանական ուժերի բաների հետ, անգամ Վարդան Մամիկոնյանը նրա համար ցածր է եղել, նրա այդ բանը շահագործվել է այդ ներքին կիրքը։ Եթե բոլորով գտնում ենք, որ այդ 5 ռոմանտիկների արած գործ է, որ ոչ մեկը չկար թիկունքում, ես արդեն ուրիշ խնդիր է։ Ես գիտեմ, որ մարդկանց մի տոկոս էլ կարող է լինի, որ այդպես մտածի։ Բայց դատարանը բերեց, հիմնավորեց, փորձեց հիմնավորել այդ մի տոկոսի ասացը, և այդ փորձեց հիմնավորել բավականին կոպիտ ու կոշտ մեթոդներով։ Իր գործողություններից ակնհայտ էր, և այս զգացողությունը միայն ես չէ, որ ունեմ, հետո շատ հետո ես կարդացել եմ այդ գործի բոլոր ենհատորները, որոնք հնարավոր էր կարդալ, որովհետև կան նաև ծառայողական քննության գաղտնի հատորներ, կարդացել եմ բոլորը, և այդ զգացողությունը ունեցել են բոլորը, մարդիկ, ովքեր ավելի երկար են մնացել դահլիճում որպես պատանդ, պատգամավորները, բոլորինը նույն էր
Նրանք կարծես ինչ-որ բանի էին սպասում։ Այդ գործը շատ ի վերջո ինչքան էլ երկար տևեց դատաքննությունը, բայց պետք է ասեմ, որ վերջում շատ տպավորությունն է, որ ուզում էին արագ-արագ դադարեցնեն քննությունը։ Հնարավոր ինչ-որ քիչ մարդկանց հարցակննեն։ Սա ինձ համար ամենակարևոր հարցն է։ Այսինքն, արդյոք ինքը միայնակ էր գործում, թե իր գործողությունները հրահանգավորված էին, թե չէ։ Ես ծանոթ լինելով գործի նյութերին, գիտեմ, որ կար շատ տեղեկատվություն, որ հնարավոր էր կանխել իր այս ամենը, բայց դա չի արվել։ Չի արվել ինչու, այդ հարցի պատասխանը, ուղղակի դա խանցավոր ամփոփությունը, թե այստեղ ես բազմակետ կթողեմ։ Կոնկրետ քրեական գործը, բազմաթիվ հարցերի պատասխաններ պիտի տար, որոնց պատասխանները օդի մեջ կախված մնացին, սկսած Մեղրի տարբերակով Ղարաբաղի հիմնահարցի լուծումից, որի ենթատեքստում եմ ես տեսնում հոկտեմբերի 27-ը եւ ինքս անջատված մասով այդ առումով ցուցմունք եմ տվել։ Վերջացած ներիշխանական հեղաշրջման կամ տնտեսական հեղաշրջման այս վարկածները բոլորը մնացել են օդի մեջ կախված։ Ամեն ինչ նույնն է, այսինքն հայտնի էր այն, ինչ որ դեպքից 20 րոպե հետո էր հայտնի։ 5 հոգի են եղել ռոմանտիկներ, որոնք մտան եւ սպանեցին երկրի ղեկավարությանը։ Այսօր էլ նույն բանը կարող ենք ասել, դեռ ոչինչ հայտնի չէ, թեև այդքան տարիներ են անցել։